Մկրտի և Ազգեն Սարգսյաններ, հայրը և որդը։ Ավագ լեյտենանտ Մկրտիչ Սարգսյանը ծառայել է Հադրութում, որպես հրետանային ղեկավարման դասակի հրամանատար։ Որդին Վազգենը 19 տարեկան էր, ժամկետային ծառայություն էր անցնում Հադրութում։ Պատերազմի լուրն առնելով Մկրտիչ Սարգսյանն անդամագրվում է Արծիվ 30 Արարատ մահապարտների ջոկատին և մեկնում Արցախ։ Հայրը և որդի կողքի լցվում են Հադրութի պաշտպանությանը, ապա տեղափոխվում Շուշի, Նընգի գյուղի պաշտպանական դիրքեր, այնուհետև Քարին տակ։ Հայրը և որդի զոհվեցին նոյեմբերի 7-ին Շուշիի թեժ մարտերում, անմահության իրավունքը վաստակելով ռազմի դաշտում։